Հիշում եք Տիգրան Ավինյանը, որ մի հատ լավ երիտասարդի տղայի ասում էր, դպրոցը ֆուտբոլի դաշտ է, պայմանավորվել ենք տղավարի, կսարքենք, այդ հարցը լուծված է։ Ֆուտբոլի դաշտը պայմանավորվել ենք տղեքի հետ, այնտեղ արդեն կլինի, այո։ Ա դպրոցի տարածքում լավ դաշտ թե չէ։ Որ դպրոցն է։ Всё, պայմանավորվեցինք։ Դպրոցի ֆուտբոլի դաշտը սարքում ենք։ Բայց դաշտ կա։ Հա, պարոն Ավինյան։ Վերանորոգելու խնդիր ունի, բայց կա։ Խոտով դաշտ։ Մի եկանք դպրոց, ժողովուրդ։ Ճիշտը որ ասեմ, մեր Ավինյան Տիկոն սարքել է։ Ուղղակի ինձ թվում է, որ ճիշտ կլինի, այն որ ինքը ասում էր, լապատկեքը յալլա ձեռներդ փողոցներդ մաքրելու, հիմի ես ասեմ Տիգրան Ավինյան, քաղաքապետարանի արգիշտի մեկում նստած պաշտոնյաներին, յալլա հավաքի բեստեղ սաղին, որ երեխեքը երբ որ ֆուտբոլ կխաղան, ու երբ որ գոլ կխփեն երեխեքը, գնդակը կթռնի կգնա այնտեղ, վազելով գնաք հետ բերեք այդ գնդակը։ Չի կարելի, ժողովուրդ։ Էս Տիգրան Ավինյանի սարքած ֆուտբոլի դաշտն է, ժողովուրդ, նայեք։ Էս դարպասն է, ժողովուրդ։ Դարպասն է։ Մի հանգերձ եմ ասում, Տիգրան Ավինյան, ենք դեմից կատակ էի անում, բայց եթե դու լինեիր ընդդիմադիր, անկեղծ էլի, Տարոն Մարգարյանին գիտես ինչ կասեիր, կասեիր քաղաքապետարանի աշխատողներին, յալլա ձեռը, արի գնդակի հետևից վազեք։ Այ հիմի դուք պիտի վազեք գնդակի հետևից, որովհետև երեխեքին խոսք եք տվել ու չեք սարքել։ Մենք եկել ենք ձեր ֆուտբոլի դաշտի կողքով անցնենք, որ երեխեքը մեզ արդեն ասացին, որ պետք է հիմնանորոգել։ Ողջունում ենք ձեզ։ Ոնց եք։ Բա կարելի էր։